Ինչ երաշխիքի մասին է խոսքը կամ ինչ երաշխիք ունես, որ դու հա քո երազած, քո պատկերացրած խաղաղության դարաշրջանում կապրես, եթե դու ինքդ խոստովանում ես, որ խաղաղության այդ օրակարգը փաստաթղթի ստորագրումը ինքնին կեղծ է։ Ես չեմ ընդունում այդ տեսակետը, որովհետև հայրենիքի համար միայն գարնանն ու ամբրանը չպետք է պայքարել, պետք է պայքարել նաև ցրտաշունչ ձմռանը, պետք է պայքարել նաև հորդառատ անձրևին, որովհետև այս մարդկանց Նիկոլ Փաշինյանը իր գալով սովորեցրել է, որ պետք է ապրել հանուն ստամոքսի, հանուն փողի, հա, բայց նրանք պետք է քաշ գիտակցեն, որ իրենց պատկերացրած խաղաղությունը թուրքի հետ չի լինելու այնպես, ինչպես Նիկոլ Փաշինյանն էր խոստացել։ Այն, որ այս իշխանությունները պետք է հեռանան, դրանով որևէ մեկը կասկած չունի, սա անհերքելի, անքննելի, հա, փաստ է,